Հոգնել եմ քո մասին, մտածելու մասին, մեզ չեն տենա մարդիկ, որ լինենք միասին, վարդերի քաղաքում չնվիրեցի, վարդեր մարդը կորցրել է, ասում ահը պարտեր է տենց, հա, չէ տենց չի ձևը, գրելը թոմի կոմ, սկսի շվվելը, ասա կարոտել ես, ասա հանդիպենք, ասա մոռացել ես, ասա սաղ գիտեմ, ասա մնացել ես, մենակ փոշմանել, ես չեմ ընդունի հետ, բայց կպահեմ, ասացը, ոչ թե քեզ, գնա հետ չգաս, արդեն ոչ մեկ ես, արդեն փոխել եմ ու էլ ես չեմ հիշում քեզ, ասելուց հետո նորից հիշում քեզ, հոգնել եմ, կհավատաս, սաղ գնացել եմ, բայց դու էլ չկաս, չէ որ ասել էր ինչքան էլ կռվենք, ամենաշունն է դու մոտս կգազես, ատում եմ աշունը ոնց որ քեզ, ատում եմ քեզ հետ գալ դու չփորձես, անքուն եմ դառել քո ձեռը, գծերը թարգել եմ մնացե ուշերը յանի, հետ մի արի, միս տիպի որ սիրտս գնավարի, արա կառավարի մի հատ քեզ, սուկա սիրտս տարել ես, ներսումս եմ ութա գնացել ես ապետիս, խույս